Սրա մասին շատերս չգիտենք, որովհետև Էդմոն Մարուկյանն էս պահին իր էջում չի կիսվել, Վահագն Ալեքսանյան։ Վահագն Ալեքսանյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել. «Ես անշուշտ պատրաստ եմ հավերժ կարդալ, լսել, դիտել տարբեր լրագրողների հոդվածները եւ վիդեոներն են մասին, որ ՀՀ-ում մեկ վարակակիր եղած ժամանակ վարչապետն ու Անան շատ չափազանց լավատեսական բնդումներ են արել, սակայն ընկերներ, աստված վկա, մայիսի 29-ին դիմակ չկրող մարդուն մարտի սկզբի վարչապետի ելույթով արդարացնելը, Բիլ Գեյցին ու չիպավորմանը հավատացող մարդկանց էլ փաթաթելու մարտի սկզբի վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքը, չգիտեմ, իրոք չգիտեմ, գիտեմ տեսնում եմ, որ հստակ ֆեյքերի հրահանգներ եւ պնդումներ են անում, գիտեմ, տեսնում եմ, որ քաղաքական ուժերից մեկը հենց այս պահին, հենց հիմա, ենթատեքստային մակարդակով սաբոտաժ է անում դիմակ կրելու որոշումը, գիտեմ, տեսնում եմ, որ նախորդ տարվա ուղաթիռի թռիչքը, երբ ներկայացնում են որպես օթից վիրուս են ցրում ժողովուրդ, դա տարածում են հազարավոր քաղաքացիներ։ Այժմ ես ամեն ինչի համար գրեցի, իսկ գրեցի այն պատճառով, որ քարոզարշավը դադարեցրեք կորոնավիրուս կա, քարոզարշավի ընթացքում պատճառով վարակման ոչ մի դեպքը չի արձանագրվել, կարանտինը հանեք կամ Վրաստանի նման օգնություն տվեք, կոմունալ ծախսերը փոխատուցվել են ավելի մեծ բաժնով, քան Վրաստանում, ոչ մի քաղաքացի արձերն ոչ մի լումա չի ստացել, այնինչ ՀՀ-ում 100 հազարավոր մարդիկ օժանդակություն են ստացել։ Սրա մասին շատերս չգիտեինք, քանի որ Էդմոն Մարուկյանը այս մասին իր էջում չի կիսվել։ Կարանտինը խի հանեցիք, թողել եք ամեն ինչ, մարդկանց վրա ոստիկանությունն ուրա, խի չի աշխատում, քաղաքացիների վրա հույս դնելու չի։ Ոնց ես ուզում եք ասել, որ մարդկանց տուգանելու են, դիմակ չդնելու համար գժվել եք, մարդկանց վրա եք գցում պատասխանատվությունը, նրանց եք մեղադրում, այնինչ իրականում ոչ թե մարդկանց մեղադրում են, այլ ասում են, որ այո, ամենքս պատասխանատվության բաժին ունենք, ոչ թե անձանց վրա մեղք ենք գցում, այլ ասում ենք, որ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ մենք մեր տանը բոլորով պատասխանատվություն ենք կիսում, ու կիսում ենք պատասխանատվություն մեր ամենամտերիմ անձանց համար, մեր տարեցների, երեխաների համար։ Թողած մենակ օթոթ խոսան, Մանվել Փարամազյանը համայնքապետարանի աշխատակիցների մոտ հայհոյել է Իշխան Սաղաթելյանին։ Օրեր առաջ Սյունիքի մարզ կատարած այցելության ժամանակ վարչապետի տիկնոջը Աննա Հակոբյանին Քաջարան համայնքի ղեկավար Մանվել Փարամազյանը դիմավորել էր ծաղկե փնջով։ Բնականաբար սա չէր կարող աննկատ մնալ, ընդդիմադիրների կողմից եղան այդ թվում նաև բավական կոշտ քննադատություններ Մանվել Փարամազյանի հասցեին, ով դեռևս պատերազմից հետո պահանջում էր վարչապետի հրաժարականը, իսկ մի քանի օր առաջ վարչապետի տիկնոջը դիմավորել էր ծաղկե փնջով։ Իդեպ երեք լրատվամիջոցներին տված հարցազրույցի ժամանակ Իշխան Սաղաթելյանն էլ հայտարարեց, որ Մանվել Փարամազյանն իրականում այն մարդը չէր, որի հեռանալով իրեն շարժումը մեծ վնասներ է կրելու։ Իշխան Սաղաթելյանի այս հայտարարության մասին իմացել է Մանվել Փարամազյանը, ով համայնքապետարանի աշխատակիցների մոտ խոսակցության ժամանակ հայհոյել է Իշխան Սաղաթելյանին. «Այդքան վիզ դրեցինք, ինչի հասան, որ հիմա էլ վիզ դնենք, թող ասմենակ օթոտ խոսան, դե ասա, ռադներդ քաշեք, Իշխանին էլ ընդեղ, հենց մի բան լինում է սաղ թռնում են, բայց երբ իրանց պետք ես հիշում են», ասել է Մանվել Փարամազյանը։ Այստեղ մի թեմա էլ կա, որը նախկինում մենք արձանագրել ենք, օրինակ, եւ օրինակ խոսքը վերաբերվում է տարբեր պոակների կողմից գույքեր, վարձակալության գույքեր հանձնելուն։ Ես հիմա հասկանում եմ, որ մեր քաղաքականությունն այն է, որ մենք պետք է այդ ամենը անենք կենտրոնացված, այսինքն որևէ պուակ ինքնուրույն չի կարող գույք վարձակալության հանձնել, բայց մյուս կողմից էլ արմավիրի մարս կատարած այդ ընթացքում, երբ որ մենք մի քանի այդպիսի իրավիճակների հետ առնչվեցինք, հասկացանք, որ այստեղ էլ կարող է պարզվել, որ կան շատ լուրջ բարդություններ, բարդացվածություններ, ընթացակարգերը խճճված են, և պետք է մաքսիմալ պարզեցնել, որպեսզի այն մարդիկ, ովքեր և ընդ որում տեղանքը հաշվի առնել, օրինակ հաշվի առնել, դա Երևան քաղաքի կենտրոնն է, թե օրինակ հեռավոր գյուղ, որտեղ նույն չափանիշներով մոտենալ երկու դեպքին էլ, միայն այն տրամաբանությամբ, որ երկու դեպքում էլ գործ ունենք, օրինակ դպրոցի հետ, դա այդքան էլ ճիշտ և արդարացի չէ, որովհետև մի դեպքում ընդհակառակը մենք պիտի շահագրգռված լինենք, որ այդ օրգանիզմը ապրի, ասենք դասապրոցեսից դուրս շարունակեն այնտեղ համայնքային նշանակության դաստիարակչական կրթական պրոցեսները, մյուս դեպքում այնքան պահանջարկը մեծ է, որ ընդհակառակը այդտեղ արդեն գնագոյացման այլ մեխանիզմներ պետք է գործարկվեն, որպեսզի օբյեկտիվ պատկեր ունենանք։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շատ նուրբ հարց բարձրացրեցիք, նույն կրթական հիմնարկներում, բուհերում և դպրոցներում դա լրջագույն խնդիր է։
որովհետև ստանդարտ չափանիշներով երբ որ վարձակալության այդ գույքը ներկայացնում է, ոչ մի ներդրող ըստ էության չի ուզում ներդնի, որովհետև շատ թանկ է ստացվում։ Առանձնահատուկ մոտեցում պետք է լինի նաև կրթական հիմնարկներին, որպեսզի այդ սնունդը կարողանանք նորմալ հարմար գնով էլի ուսանողներին ապահովել։ Շատ լավ, այո, այդտեղ բազմաշերտ խնդիրը այստեղ վերաբերվում է եւ ձեր ասածին, եւ տարածքների վարձակալությանը, ընդ որում կրթական ծրագրերի համար։ Օրինակ մենք ինչ խնդիր ենք դնում, մենք արձանագրեցինք, որ դպրոցներում կան մարզադահլիճներ, այդ մարզադահլիճները այլ խմբակների պարապելու համար տրվում են վարձակալության շատ հաճախ, որ ոչ միտեղ չի արձանագրվում։ Այստեղ էլ գույքի մանավանդ հիմա, երբ որ մենք վերականգնման, վերանորոգման, հիմնանորոգման լայնածավալ ծրագիր ենք ներկայացնում, շատ կարևոր է, որպեսզի մենք այդ ներդրման նաև ներդրումը ճիշտ կառավարենք, որպեսզի մենք ի սկզբանե այդտեղից եկամուտ այնպես չի, որ անկնկալում ենք, այսինքն այսպիսի միտում չկա, բայց եթե հանկարծ կան տեղեր, որտեղ կա կարիք նաև համայնքի հանրության համար օգտակար գործունեություն իրականացնելու, դրանից էլ պետք չի խուսափել, ուղղակի պետք է լինենք ճկուն, որպեսզի գին շահագործում, որակյալ շահագործում այդ հարաբերակցությունը ճիշտ հավասարակշռված լինի։ Այլ դիտարկումներ կան, համեցեք պարոն Ավետիս։ Եթե կարելի է, պարոն վարչապետ, պարոն Դումանյանի բարձրացած հարցի վերաբերյալ գնային քաղաքականության մասով, այստեղ մենք իհարկե պարտավորված ենք գործելու շուկայական գնահատման սկզբունքով գույքի, սակայն կոնկրետ դպրոցների պարագայում և մարզական խմբակների գործունեության պարագայում այստեղ հարցը բավականին հեշտ լուծվում է, որտեղ վարձակալության գումարը հաշվարկվում է ըստ փաստացի օգտագործվող ժամերի և օրերի քանակի, որի արդյունքում բավականին տրամաբանական մեծություն է ստացվում գումարի, և բազմաթիվ պայմանագրեր ենք ընկնում այժմ այդ մոտեցման արդյունքում, և նաև կուզեի արձագանքել ձեր թույլտվությամբ ձեր բարձրացած հարցին մի գերատեսչությունից մյուսին գույքի փոխանցման և նաև ՊՕԱԿ-ների և մնացածի մեկ կենտրոնից կառավարման առումով վարձակալության, այս մասով մենք նաև ռազմավարությունում նշել ենք, որ մենք գնալու ենք կենտրոնացված գույքի, կենտրոնացված կառավարման քաղաքականության, և այստեղ իհարկե ունենք ոլորտներ, որտեղ տրված են առանձին գերատեսչություններ, առանձին լիազորություններ գույքի կառավարման, վարձակալության տրամադրման, անհատույց օգտագործման տրամադրման առումով, բայց մենք կարծում ենք, որ այստեղ պետք է մենք ունենանք կենտրոնացված մոտեցում և միասնական մոտեցում, իսկ ինչ վերաբերվում է այդ ահազանգերին գույքի փոխանցման, նման գործունեությունը իհարկե ի սկզբանե բացառված է և նման դեպքեր չեն արձանագրվել, մնացած արդեն լիովին համաձայն եմ ձեր կարծիքի հետ, ի սկզբանե նման գործընթացներ տեղի չեն ունեցել և բացառում ենք։ Շատ լավ, այլ դիտարկումներ, համեցեք պարոն Գրիգոր։ Պարոն վարչապետ, երկու բան այնուամենայնիվ կավելացնեմ, որովհետև երկուսն էլ շատ կարևոր են մեր արդյունավետ աշխատանքի համար։ Առաջին է, վարձակալությունների ցածր գնի միջոցով սուբսիդավորել գներ կամ հոսանքը անվճար տալով, դա լավ պրակտիկա չի, պարոն Դումանյան։ Ես կարծում եմ, մենք չպետք է շուկան քանդենք և արհեստական վարձակալության գներ չպետք է թույլ տանք, որպեսզի գոյություն ունենան մեր կառույցներում, որոնց միջոցով չեմ ասում, որ դա ինչ-որ այլ խնդիր է լուծում, բայց դա ակնհայտ է, որ այդ ցածր գները ենթադրում է էժանգին սնվելու համար, որը լավ պրակտիկա չի, եթե պետք է էժանգին լինի, պետք է սուբսիդավորենք։ Սա առաջինը, երկրորդը, ինչ վերաբերվում է ՊՕԱԿ-ների և չգիտեմ տարբեր